Wakkernheid het voor sy goeie, het man baie kare, jy wakkernheid het voor hy lewes menk, met zijn baardsraadsnel of poortsoe menk, gone ays paiman neroem, aysinkan ays anna gaat dep, wetang neri paiman neroem, poortsoe menk, ugel mer mechke, voorpes joge woord, jy wamena kare woorde, sa baie kare nera hamar, voor partwaats, je hebt Arjana Patvutsune Kortsraats, je hebt Tsnamo Arraj Tsankats Ishanutsune, je hebt Mechker Nambochutsam, Chvera Grijo Overtin. Sashat Karevore, je hebt Amena Karevore, je hebt Jerkusukes, Tarva, Hetevogakan, je hebt Vincent Hamakarkvats, Aispeskochvas Kaleri Artsunkum, Menk Jekankais Hangervani. Menk Kangnatsenk, een Tanure Kortsnelu, Riski Arraj, Irakan Riski Arraj, Ashkara Kagakakan. Խնդիրները, թշնամիների այս ագրեսիվ կեցվածքը, խայտառակ պարտությունը, տնտեսական ճգնաժամը, սոցիալական խորացող ճգնաժամը, այս բոլորը ունի մեկ պատասխանատու իրական, սա այս խմբակն է իշխանությունը զավթած իր առաջնորդ Նիկոլ Փաշինյանով. Օր առաջ հեռանալը ոչ թե ընդհանուր առմամբ, այսպես օրվա խնդիր է ընդամենը եւ այլն, այլ սա ընդհանուր առմամբ, նախ եւ առաջ անհրաժեշտ Անհրաժեշտ պայման է, որպիսի մենք կարողանանք բեկում մտցնել եւ կարողանանք եւ մեր անվտանգությունը եւ ընդհանրապես մեր գոյատևման իրավունքը վերականգնենք։ Դուք եղել եք սոցափոխնախարար եւ հեղափոխությունից հետո փաստորեն դուրս եկաք համակարգից։ Դուք այն փոխնախարներից եք, որը որպես լրագրող եմ ասում, կառուցակարգեր եք ստեղծում եւ առավոտից մինչև կես գիշեր նախկին պաշտոնյանները նախարարությունների շենքերում էին։ Միշտեր Զարուհի Բաթոյանը մի անգամ զարմացած էր, որ ինքը 7-10 էր աշխատանքի վայրից հեռացել։ Իդեպ նրա հրապարակած աշխատանքի արդյունքին ծանոթ եք։ Այս պահին չեմ ուզում մենք շեղվենք մեր հիմնական օրակարգից, ես առիթներ ունեցել եմ։ Նիկոլ Փաշինյանն ասում է, մենք շարունակում ենք բանակից հետո սոցիալական աջակցությանը կենտրոնացնել մեր ամբողջ ջանքերը։ Ուզում էի նաև այդ մասով ձեզ։ Հերթական սուտն է, բայց հիմնականում այսպիսի փոփոխություններով եւ օրակարգը շեղելով ընդամենը իրանք ունեն մեկ նպատակ. Կարչել պայել իրենց աթոռը, որովհետև շատ լավ գիտեն ինչ են արել եւ շատ լավ գիտեն, որ միայն հերացումը չի կարող հարցի լուծում լինել եւ ի վերջո պատասխան պիտի տան այս ամբողջի համար, նախ եւ առաջ մեր հերոս նահատակների առաջ եւ ի վերջո այն ցանկացած հանրային կյանքի ոլորտ վերցրեք, ձախողել են ինչքան ուժուն են, ձախողել են եւ իրենց անտեղեկությունից, անկարողությունից, իրենց լկստված կեցվածքից եւ Եվ ամեն ինչ են ձախողել առողջապահությունից մինչև սոցիալական ոլորտ, տնտեսությունից մինչև անվտանգություն։ Մեզ բերել են, այսինքն մեզ բերել են, հասցրել են գոյատևման խնդրի առաջ եւ վերջապես այն երջանկությունը, որ խոստացել էին եւ որով 70% քվե ունեցան, այդ երջանկությունը փաթեթավորեցին մեր եղած Բայց կներեք, ընտրություններին մասնակցել էին բնակչության ընդամենը 40%-ը, 48%-ը։ Այնուամենայնիվ այդ էֆորիան առաջացրեցին նաեւ իրենց կեղծ խոստումներով, որևէ խոստում համակարգային լուծում այդպես էլ չստացավ, ընդհակառակը եղած համակարգերը, որոնք որ ստեղծվել է եւ ինչ որ չափով գործադրվում էին եւ ենթակա էին հետագա շարունակության բարեփոխումների, բոլորը տապալված են, որևէ ոլորտ վերցրեք, տեսեք ինչ է կատարվում առողջապահության ոլորտում եւ այլն, բայց այսօր թիվ 1 խնդիրը եւ օրակարգը հիմնապաճառի եւ այսպես կոչված այդ հրեշի գլխի հերացումն է եւ մեր իրողությունը։ Իրավիճակը կարծես փակուղի է մտել, որովհետեւ խորհրդարանական ընդդիմությունը ամեն դեպքում իր տեխնացուն է առաջարկում, իսկ Գագիկ Ծառուկյանը միացել է 17 ուժերին եւ նրա տեխնացուն Վազգեն Մանուկյանն է։ Միջոր քայլականները մանդատ վայր չեն դնում եւ ասում են, որ չեն քվեարկելու Վազգեն Մանուկյանի օգտին, որն է լինելու հաջորդ երկրավորը սահմանադրական ճանապարհով։ Համոզված եմ լինելու է սահմանադրական ճանապարհով եւ համոզված եմ նաեւ, որ շատ մոտ ապագայում հասկանալու են, վերաիմաստավորվելու են ի վերջո եւ իրենց մեջ խոսելու է հայի տեսակը, ոչ թե պոպուլիստը, ոչ թե իշխանասերն ու իշխանատենչը եւ
եւ այսպես ասենք նեղ կուսակցական անձնական շահ։ Միչեւ այս պահ դրանով են առաջնորդվել։ Կործանել են երկիրը իրենց նեղ իշխանական ու անձնական շահով եւ ձգտումը եղել է մանկուց երազած կերակրումնալը եւ այսպես ասենք նյութական նեղ ինչ որ պահանջմունքները բավարարելը։ Սա ենք մենք տեսել, սա է եղել եւ ի վերջո գիտակցելու են, կարծում եմ գիտակցելու են, որ այլ ընտրանք չկա եւ չկա պատմության մեջ նախադեպ, երբ որ թշնամուն հանձնածը, այսինքն հայրենիքը թշնամուն հանձնածը շարունակի ղեկավարել։ Երեք Ռոբերտ Քոչյանը համատություն արեց պատմական դեմքերից մեկի հետ, Հոսեյնի հետ եւ հիշեցրեց, թե ինչպիսի դառը վախճան ունեցավ նա։ Միջդեռ այսօր Նիկոլ Փաշնյանը անմիջապես իբր հակադարձելով Ռոբերտ Քոչյանի արած հայտարարությունները, որոնք ի դեպ շատ հետաքրքիր են եւ ամեն մեկը կարելի ասել մի քրեական գործի հիմք էր այս իշխանության վրա, նա հակադարձելով ասաց, որ եկեք բանի տեղ չդնենք բոլոր մեղադրանքներին, դրանք թող կուտակվեն ինչքան պետք է եւ մենք շարունակենք հավատալ իշխանության ուժերին ու քայլենք առաջ։ Եվ ինչ որ սոցիալական ծրագրերի մասին են նորից նույն գիծն է, արդարանալու մեղավորներ փնտրելու եւ իրեն արդարացնելու, բայց այս անգամ ինքն այլևս բացահայտված է ամբողջությամբ եւ իր ամեն մի նման քայլը ուղակի առաջացնում է պարզ մի բան՝ զզվանք։ Զզվանքը առաջացնում ցանկացած գիտակից մարդու մոտ, որովհետև այս աստիճան բացահայտված եւ այս աստիճան ստոր դավաճանությունը փորձել արդարացնել որևէ կերպ, դա առաջացնում է առաջին հերթին մարդկայինորեն զզվանք։ Մնացածը, այո, դա պետք է ունենա եւ քաղաքական շատ կոնկրետ հետևանք, որ իրենք չքվեն մեր կյանքից եւ իրողությունից, եւ նաեւ, այո, շատ կարեւոր է իրավական հետևանք, որ հետ այսու որևէ մի ղեկավարի մտքով չանցնի, որ կարելի է գիշերով երկիրը դավաճանել, գիշերով հայրենիք հանձնել։ Սա պետք է դառնա ի վերջո ապագա մեր հազարամյակների համար օրինակ, դասական օրինակ, ինչպես չի կարելի երկիր ղեկավարել, ինչպես չի կարելի հայ լինել, ինչպես չի կարելի մնացած այն ինչ որ արելա եւ սա փաստ է եւ այլևս կարծում եմ նա քշվել է իր խմբակով պատմության գիրկը։